Այդպես հարգելի հայրենակիցներ, եթերում հումանիտար կենտրոնն է։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար իրականացվող սոցիալական աջակցության ծրագրերը, սոցիալական երաշխիքները շարունակում են լինել Հայաստանի Հանրապետության կառավարության ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Այսօրվա միացման շրջանակում դարձյալ խոսելու ենք կենսաթոշակների և նպաստների մասին։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Դավիթ Խաչատրյանը կներկայացնի գործընթացի մանրամասները։ Բարևձեզ, պարոն Խաչատրյան, ինչպես արդեն տեղեկացրել ենք, ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունել է համապատասխան օրենքներ փոփոխություններ կատարելու նախագիծը, կխնդրեմ ներկայացնեք, թե ինչ փուլում ենք այս պահին, ինչ գործողություններ են իրականացվել։ Վերջերս երկրորդ ընթերցմամբ և 24 ժամյա ռեժիմով արագացված կարգով, այսինքն Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների կենսաթոշակների նպաստների վճարման մասով որոշակի կարգավորումներ ազգային ժողովը հաստատեց օրենքներում, թվով երկու օրենքներում, ինչը հնարություն տվեց կառավարությանը, լիազորություն տրվեց դրանով կառավարությանը որոշակի առանձնահատկություններ սահմանել Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների կենսաթոշակների նպաստների իրավունքի իրացման խնդիրների մասով։ Առանձնահատկությունները վերաբերում են այն դեպքերին, երբ կենսաթոշակը արդեն կամ նպաստը արդեն նշանակված է և մեր հայրենակիցները ուղղակի պետք է դրանք արդեն ստանան Հայաստանի Հանրապետությունից, Հայաստանի Հանրապետության բյուջեից, դրա համար անհրաժեշտ էր, որպեսզի նրանց կենսաթոշակային գործերը Հայաստանի Հանրապետության կենսաթոշակային ընդհանուր համակարգում ներառվեին, և որպեսզի մեր հայրենակիցներին մենք այսպես ասած քաշքշուկների մեջ չներառեինք և զրոյից կենսաթոշակի գործի բացման, ստաժերի հաշվարկման, կենսաթոշակի հաշվարկման գործընթացներ չսկսեինք։ Մենք անհրաժեշտություն ունեցանք, որպեսզի օրենքով տրվի լիազորություն կառավարությանը, որպեսզի կառավարությունը կարողանա այն կենսաթոշակառուների համար, ովքեր արդեն նշանակված են եղել, իրենց ուրեմն կենսաթոշակային գործերը ինտեգրել Հայաստանի Հանրապետության կենսաթոշակային համակարգ առանց որևէ նոր հաշվարկների և հաշվառումների, և արդեն 3 կառավարությունը հաստատեց բոլոր այն առանձնահատկությունները, կանոնակարգումները, որոնց վերաբերյալ քիչ առաջ խոսեցի, դրանք արդեն հնարություն են տալիս, որպեսզի մեր հայրենակիցները անցնեն կենսաթոշակի ստացմանը արդեն Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված կարգով, և շատ կարճ ժամանակում մոտ օրերս արդեն կգործարկվի այն հարթակը, էլեկտրոնային հարթակը, որի միջոցով արդեն կենսաթոշակ նշանակված մեր հայրենակիցները կկարողանան դիմել, որպեսզի մենք կարողանանք այդ գործերը ինտեգրել Հայաստանի Հանրապետության կենսաթոշակային համակարգ։ Դիմումի մեջ նաև պետք է նշվի այն բանկը, որտեղից նրանք կստանան կենսաթոշակը կամ նպաստը, խոսքը վերաբերում է մինչև 75 տարեկան անձանց, այս դեպքում բանկով ստանալու անկախիկ եղանակը պարտադիր է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, իսկ 75-ից բարձր, ինչպես նաև առաջին կամ երկրորդ հաշման նամության խումբ ունեցող անձինք այս պահին կամավորության սկզբունքով կարող են նաև ստանալ կանխիկ եղանակով, բայց ինչպես տեղյակեք, մենք նաև ունենք անկանխիկի խրախուսման գործիքակազմ, ըստ որի նաև դրա կիրառմամբ հնարավորություն կա մեր հայրենակիցների համար ստանալ կենսաթոշակը, և դրան կգումարվի անկանխիկ գործարքներ կատարելուց 10% հետվճարը, բայց ոչ ավել քան 5000 դրամ, կարծում ենք սա որոշակի գնահատական բարձրացման վրա նույնպես կարողանա ազդել, և սա նույնպես կարողանա տարածվելու է Լեռնային Ղարաբաղից տեղահանված կենսաթոշակառուներին և նպաստառուներին նույնպես, հետևաբար հորդորում ենք 75 գնանց
Եվ առաջին երկրորդ խմբի հաշման նամուծում ունեցող անձանց նույնպես հնարության դեպքում օգտվել այս ուրեմն գործիքակազմից, այդ թվում նաև բարձրացնելով իրենց ուրեմն կենսաթոշակը ինքնուրույնաբար։ Թերևս սրանք են գործողությունները շատ պարզ դիմումի հարթակը լինելու, դրանք մեկ րոպեի ընթացքում հնարավոր լինելու լրացնել, որից հետո այդ դիմումները կմշակվեն շատ արագ, և այդ գործերը տեղեկատվական համապատասխան բազաները փոխգործելության միջոցով կձևավորեն կենսաթոշակի գործը, արդեն կինտեգրեն Հայաստանի Հանրապետության կենսաթոշակային համակարգ, և դեկտեմբեր ամսին արդեն կկարողանան մեր հայրենակիցները ստանալ հոկտեմբեր, նոյեմբեր և արդեն դեկտեմբեր ամսվա կենսաթոշակները կամ նպաստները միանվագ։ Շատ ապան Խարտետրան, նշեցիք, որ առաջիկա օրերին կհանրայնացնենք արդեն դիմելու ընթացակարգը, հարթակները և այլն, մինչ դա որևէ գործողություն կա, որ ակնկալվում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների կողմից։ Միակ գործողությունը, որ պետք է իրականացվի մեր հայրենակիցների կողմից, դա Հայաստանի Հանրապետության հաշվառում ունենալն է, այսինքն բնակության վայրում, որտեղ որ կապրեն, ուղղակի անձնագրային համապատասխան բաժնում դիմել և հաշվառվել, որովհետև Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ կենսաթոշակները և վճարները և նպաստները պարտադիր վճարվում են այն դեպքում, եթե շահառուն ունի Հայաստանի Հանրապետության հասցեով հաշվառում։ Այս դեպքում մեր հայրենակիցները միակ գործողությունը, որ պետք է կատարեն մինչև դիմելը, Հայաստանի Հանրապետության որևէ հասցեով հաշվառում ունենալն է։ Հաճախ, երբ խոսում ենք թոշակներից, մեր հայրենակիցներից շատ հաճախ ստանում ենք հարցեր, արդյոք թոշակ ասելով նկատի ենք ունենում տարիքային աշխատանքային թոշակը։ Կխնդրեմ նշեք, թե բոլոր այս կարգավորումները որ թոշակների ու նպաստների վրա են տարածվելու։ Կենսաթոշակները և նպաստները վճարվելու են միմիայն Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված կենսաթոշակների և նպաստների տեսակներին համապատասխան կարգով և չափով, և եթե մեր հայրենակիցները Լեռնային Ղարաբաղում ստացել են ինչ-որ տեսակ նպաստներ, որոնք կամ կենսաթոշակ, չնայած կենսաթոշակը կարծես թե նույնական է եղել, այսինքն չի տարբերվել կենսաթոշակը Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ կենսաթոշակների տեսակներից, նպաստների դեպքում մի քիչ այլ է, պետք է կրկին տեղեկացնել, որ այն նպաստները, որոնք նախատեսված են Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ և կենսաթոշակները նույնպես, դա հնարություն է տալու մեր հայրենակիցներին ստանալ իրենց կենսաթոշակը կամ նպաստը Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով, և նույնիսկ եթե չափերը կտարբերվեն, ապա միևնույն է, այն կլինի նույնական Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված չափերի հետ։ Կենսաթոշակի տեսակները դա տարիքային, երկարամյա ծառայության, զին ծառայության, կերակրողը կորցրածի և այլն և այլն։ Նպաստներն էլ ծերության, հաշմանդամության, հաշմանդամ երեխայի նպաստ, մայրության և այլն և այլն։ Այսինքն բոլոր այն նպաստ և կենսաթոշակի տեսակները, որոնք նախատեսված են մեր օրենսդրությամբ։ Շատ լավ, եւս մեկ հարց, պարոն Խաչատրյան, կա տարբերություն ստանալ կենսաթոշակ ու նպաստ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի և ժամանակավոր պաշտպանության կարգավիճակով։ Իրականում մեր օրենսդրությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացու կենսաթոշակի կամ նպաստի իրավունքը նույնական է, նույնացված է բոլոր նրանց համար, ովքեր ունեն փաստականի կարգավիճակ, և Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների կենսաթոշակի կամ նպաստի չափի, կարգի և այլն բոլոր իրավունքների համար մասով կարելի ասել, որ որևէ տարբերություն չկա և այստեղ որևէ անհանգստանալու կարիք չկա, այնպես որ մեր հայրենակիցներից ակնկալում ենք միայն ունենալ Հայաստանի Հանրապետության հասցեով հաշվառում և դիմի միջոցով նշել այն բանկը, որտեղից նրանք նախընտրում են ստանալ իրենց կենսաթոշակը կամ նպաստը։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարգելի հայրենակիցներ, իսկ մենք այսքանն էինք նախատեսել այսօրվա համար, հաջողություն։